Ապարանյան ձմեռն է, ձյունը շատ, տրամադրությունը բարձր։ Շուրջ 2 տարի այստեղ գրեթե ձյուն չէր տեղում եւ փառատոնը հնարավոր չէր անցկացնել։ Այս տարի վերջապես տեղը տեղին ձյուն է եկել եւ փառատոնը վերադարձել է։ Էսի մեր Ապարանյան ձմեռն է, ամբողջ տարին մի անգամ պարտադիր կազմակերպում են էդի։ Պլեչ ենք անում, խորոված են անում, քյաբաբ են անում, քյուֆտա են անում, ինչ ասես անում են։ Ի դեպ, սա չորրորդ անգամն է, որ փառատոնն անցկացվում է, բայց դա անկախությունից ի վեր։ Իրականում փառատոնի պատմությունն ավելի երկար է, սկիզբ է առել 1960-ականներին, պարզապես երկար տարիներ չի անցկացվել եւ 2017-ին ավանդույթը վերականգնվել է։ Այս տարի փառատոնը մեծ թվով մարդկանց է հյուրընկալել ոչ միայն տարածաշրջանից, այլև տարբեր մարզերից։ Մի կողմում մարդիկ խարույկի շուրջ են հավաքվել ուրախ զրույցի, մյուս կողմում ջերմացնող թեյն ու կարտոֆիլի ավանդական պլեչն է, իսկ ակտիվ ժամանցի սիրահարները տարբեր մրցաշարերի են մասնակցում։ Դահուկավազք, լեռնադահուկ, ձնամարտ, ընտանեկան մրցութային խաղեր, ֆուտբոլ, վոլեյբոլ, շախմատ, նարդի, բազկամարտ, կշռաքարերի բարձրացում, օֆրոդ մրցաշար։ Իրականում շատ ձմեռային միջոցառումներ ենք ունեցել, ձմեռային մրցումներ էլ ենք կազմակերպել, բայց նման ձյունառատ ավտոարշավ երևի դեռ չէր եղել։ Դե Ապարանը բնականաբար միշտ տարբերվել է ձյունառատությամբ, այս տարի ամբողջ հանրապետությամբ ոնց որ եղանակը բարի գտնվեց մեր հանդեպ, մեր ջիպերների հանդեպ նույնպես, մեր ջիպերները դե նորմալ մարդ չեն էլի, իրանք հեչ ճանապարհներ չեն սիրում, դրա համար ոնց որ սա բոլորի սրտով էր։ Այս տարի Ապարանյան ձմեռը ավարտվեց։ Կհանդիպենք հաջորդ տարի կրկին ձնառատ Ապարանում։